Մեկնարկած է հանդիպումը, բարեկամներ քիչ անց կներկայացնեմ մրցող թիմերի կազմերը։ Նոան հանդես է գալիս իր համար ավանդական բացման ուշակագույն և նա փոխարինել է Միխայել Կովալենկոին ձախ պաշտպանի դիրքում, չկա խաղից դուրս վիճակ, հարված և հրաշկով գնդակը չայտվեց դարպասում, դարձյալ պաշտպանների նորից սխալ, Թիագո, Մարմենտինի, աջ տևում է հայտվել Մարմենտինին, նորից նույն հնարքի գնաց ինչ սուպեր գավաթումը, մնաց գնդակով, հարվածել է հիմա պետք, վտանգավոր է, հարված դարպասին ու Չան Չարևիչը, վտանգավոր է, Գրիգորյան, Գրիգորյան փոխանցում և ձերքով խաղ չկա, ոչի սույց է տալիս մրցավարը, խաղում է, բորն է գնդակով, ներխուժում է տուգանայի ներապարակ, հարված և հրաշկով գնդակը չայտնվեց զարպասում, շատ նուրբ, հեռավորությունը պետք է պահպանեն, Հովանիսյան բարձր է ստացում, Հովանիսյանի հարվածը և անկյունային, հարված բարձր էր, վաճը մտացեց գլիշի, չպարձապեց կենտրոնով, հարվածանով է առազնանում բենիք Հովանիսյանը, դաշտում գործող մյուս վուտբոլիստներից բոլորից, ախտիր և իմա վտանգավոր է, բորն է գնդակով, հոխացում, հարված և գոլ, 1-0 բացվում է աշիվը ու նկատեք ամեն ինչ արեց բենիք Հովանիսյանը, դավ ամեն ինչ չարեց, բայց նրանից սկսվեց դա միանշանակ դրա պայլուն գործողությունների արդյունքում, պայլուն գործողությունների արդյունքում գրանցվեց գոլ, ինչպես շրջանցեց երկու օգու կատարեց պոխանցում, հետո Մաքսիմ Մայրովիչը անցում կատարեց, և ձեզ 5 պաշտպանի խաղը։ Բարեկամներ, շարունակում ենք մեր ուղիղ հեռարձակումը Նայիրի մարզադաշտից, որտեղ քիչ առաջ մեկնարկեց ֆուտբոլի Հայաստանի բարձրագույն խմբի առաջնության 9-րդ տուրի Նոա Ալաշկերտ հանդիպումը, առաջին կեցից հետո Նոան հաղթում է 1-0 հաշվով, միակ գոլը ընդմիջումից հաշված րոպեներ առաջ խփել է Կին, հնդանգավոր է, փոխանցում առաջ, հարվածել է պետք և Չան Չարևիչ, գերազանց պրկում է իր թիմին, Չան Չարևիչը չկար խաղից դուրս վիճակ, դեպի բենիք Հովանիսյանն հիմա կարելի էր խաղալ, ոչ, ոչ, փոխանցում տուգանային հրապարակ, հարված, նա խաղից դուրս, Թիագուն է գնդակով, Հայրապետյան գերազանցը շրջանցում մրցակցին, Հայրապետյանը հարված և գոլ, Վագն Հայրապետյանը հավասարեցնում է աշիվը, աշխատեց այդ փոփոխությունը, աշխատեց, հայլուն գոլ եղինակ դարձավ, բայց շատ հետաքրքիր, հետագից ունեցավ այս հարվածը, շատ հետաքրքիր հետագից ունեցավ այս հարվածը, հարված և ինչպես գնդակը չայտնվեց դարպասում, բորն է գնդակով, աչից Կակերմազովը միանում է, բոր, հարված կլինի, հարված, հրաշալի հարված էր և գնդակը չայտնվեց դարպասում, վերջին ուժերը, վերջին ճիքերն են գործադրում թիմերը, Գալվաո, Գլիշիչ, փոխանցում է հիմա պետք, փոխանցում, հարված և գոլ, Գեղամ Կադիմյանը աղթանակ է պարգևում Ալաշկերտին, Գեղամ Կադիմյանն էր դա, այո, Գեղամ Կադիմյանը, թվաց թե հերթական անգամ Գալվաոն կորցնում է գնդակը, բայց վերջում, վերջին վարկյաններին կարողացավ կատարել այդ փոխանցում ու ամբողջ թիմով գնդակ ուղակի խցկեցին այդ դարպասը, թիմակիցներով, մրցակիցներով, Գեղամ Կադիմյանին կարելի է փոխանցել, ինչի համար, և վերջ, վերջ բարեկամներ, ավարտվում է հանդիպումը, Ալաշկերտը տանում է գերծանր աղթանակ և ամրապնդվում 3-րդ հորիզոնականով, վաստակում 16